Պաշտպանության ֆակուլտետի 2025 թվականի ձեռքբերումներից հիմնականները առաջինը երևի դիմորդների հոսքի կայունացումն էր։ Անցյալ ուսումնական տարվա համար մենք արձանագրեցինք նաև 20% աճ և բավականին լուրջ մրցույթ ունեցանք։ Երկրորդ կարևոր ձեռքբերումը գիտական կյանքի ակտիվացումն է, գիտաժողովներ, սեմինարներ, քննարկումներ և երրորդ ամենակարևորը, որ անձամբ իմ համար շատ էական է, դա տարբեր աշխատանքներին ուսանողների կամավոր մասնակցության դեպքերի բավականին լուրջ աճն է։ 2026 թվականի համար իմ հիմնական բարեմաղթանքը ազգային, ընտանեկան, պետական, հանրային բոլոր մակարդակներում իրապես արժանապատիվ կեցվածք և նկարագիր ունենալը կամ վերագտնելն է։